Հակառակ համաճարակինը ստեղծած ոչ-նպաստաւոր պայմաններուն, անցնող օրերուն, Աւագ Շաբթուան, ինչպէս նաեւ Ուրբաթ 2 ապրիլ 2021-ին Քրիստոսի Թաղման Արարողութեան ներկայ գտնուեցան մեծ թիւով հաւատացեալներ, հաղորդուելու Քրիստոսի երկարաւոր առաքելութեան վերջին հանգրվանին առնչված դրվագներէն փոխանցված խորհուրդով. Թաղման Արարողութեան նախագահեց Նորին Սրբութիւն դեր Արամ Ա-ին Վեհափառ Հայրապետը շրջապատված միապան հայրերով. Արարողութեան երկեցողութիւնը կատարեց Դպրեվանքի Արմաշ երգչախումբը. Արարողութեան ավարտին Նորին Սրբութիւնը իր պատգամը ուղեց ժողովուրդին՝ վերառնելով Քրիստոսի Թաղման իմաստն ու պատգամը. Անսավ Աստուծո որդին աշխարհ եկավ մարդու փրկության համար, նույն նպատակին համար անկարոզեց, հրաշագործեց, հալածվեցավ, խաչվեցավ և ապահարություն արավ. Մարդու փրկությունը կմահանչեր մարդու վերամարտացումը իր մեղքերուն թաղումով. Ահա այս նպատակին համար Քրիստոս թաղվեցավ. Ան անմեղ էր, սակայն թաղվեցավ մեր մեղքերը թաղելու և մեր մեղքերուն թաղումով մեզի վերանորո կյանք շնորհելու համար։ Շարունակելով իր պատգամը, Վեհափառ Հայրապետը ասավ. Մարդը երդած էր, աստվածային մատկերը իր կենցաղով, Քրիստոս երեսման իչավ, և երեսման իչեցուց իր հետ մեր մեղքերը, մեր ցավերը, մեր հիվանդությունները, մեր մոլությունները, որպեսի քրիսմանով մի հաղթական հանդիպումը մարդու մեջ վերականգնե աստվածային պատկերը, քեզի նոր կյանք, արաբել կյանք տալով։ Հետևաբար մենք այսօր չենք եկած այստեղ միայն հիշելու Քրիստոսի խաչելությունը ու թաղումը, միայն չենք եկած այստեղ այս արարողության մասնակցելու, այսօր եկած ենք այստեղ մեզի համար հերեսման իջած Քրիստոս են խնդրելու, որ իր հետ քերեսման իջեցնե, թաղե, քերեսմանե մեր մեղքերը, մեր ցավերը, մեր հիվանդությունները, այն ինչ որ մեզ կհերացնե Աստուծո։ Նորին Սրբութիւնը հայրապետական իր պատգամը եզրափակեց կոչուղելով մեր զավակներուն մոդենալու Քրիստոսի քերեսմանին և աղոթելու. Ով դեր Թու մեզի շնորհք բրիր աշխարհի առաջին ժողովուրդը ըլլալու, ընդունելու ու լույսըդ, հավատալու քեզի։ Եվ մենք պատմության ընթացքին, ով դեր հավատացին քեզի, նույնիսկ մեր արյան բգայությամբ, մենք ով դեր սողոս չերանք քեզ հալածող, այլ իրան բողոս քու հավատքդ ապրող, դու հավատքդ բգայող, ով դեր մենք չերանք հութա քեզ մատնող, այլ եղանք Հովաննես առաքյալ արած քեզի ու հավատքից։ Մոդենանք Քրիստոսի քերեսմանին և վերանորոգենք մեր ուխտը, հավատարմությամբ քալելու Քրիստոսին ցույց տված սիրո, հրգության և ճշմարիտ կյանքի ճանապարհեն։ Թաղման ավարտին Վեհափառ Հայրապետը Գաթոյգոսարանի մասունքներուն մաս կազմող Քրիստոսի խաչապայդեն մասունքը պարունակող խաչով օրհնեց ժողովուրդը,
Աբա, մինչև ուշ ժամերուն, հավատացեալները այցելեցին մայր դաջար և մեր եգեցվոհին ավանդության համացայն ձաղիկներ արին քերեզմանեն, իրենց դուները դանելու, որպեսի Քրիստոսի քերեզմանի խորհրդով մաքրվին մեր դուները ամեն տեսակ աղտերը, ծավերը, մեղքերը ու հիվանդությունները։